Ձեզ մենք ձեռնունայինք չեն եկել, ինձ էլ բերելում գրքեր, որոնք միշակ հարցերի պատասխաններ կարողան տալ, հատկապես թե ինչ գրքեր ենք մենք հրատարակել վերջին տարվա ընթացքում, մենք մեկ տարի առաջ հանդիպեցինք այս սրահում, և այս գրքերը հրատարակվել են այս ժամանակվա ընթացքում, որոնք կներկայացվեն նաև առաջ հանդեսի շրջանակներում, նաև մեր նախորդ հրատարակությունների հետ զուգահեռ, թե ինչ գրքեր են, ինչքան խնամքով են կազմված, ինչ լեզուներից են թարգմանված, ինչ նկարազարդումներ ենք օգտագործում, ովքեր են հեղինակները, ինչ պահանջարկ կա, ինչ ֆորմատներ ենք ընտրում, այսպես նմուշներով տեսնում եք, և վաղը պաշտոնական բացումից անմիջապես հետո Թումանյանի թանգարանի ռոտոնդա խմբի սաները կներկայացնեն մեր հրատարակությունները փոքրիկ թեմականության միջոցով, և մենք յուրաքանչյուր տարի մասնակցում ենք ցուցահանդեսին, սա ամենակենսունակ ցուցահանդեսներից է այս ոլորտում, հատկապես մանկական դերքի ցուցահանդեսը կարծում եմ շատ կարևոր է, քանի որ մեր քաղաքի սակավաթիվ գրախանութներում մանկական բաժնի այսպես հատուկ սրահ չկա, որտեղ զարգացած երկրներում, գրախանութներում կան հատուկ մանկական սրահներ, մանկական ձևավորման, մանկական գրքերի հերոսներով, ժամանցի սրահով, որտեղ ծնողները կարող են երեխաներին ուղեկցել և միասին ընտրել, թե ինչ գրքեր են ուզում կարդալ, իսկ մեր քաղաքի գրախանութներում ամեն ինչ ավելի խիտ է, խտացված ու այսպես մի քիչ նույնիսկ անհարմար երեխայի հետ ներկա գտնվելու, և մենք վերլուծում ենք, տեսնում ենք, որ մանկական գրականության սպառումը գրախանութները հիմնականում տեղի են ունենում մեծերի միջոցով, ծնողները գալիս են առանց երեխաների, իսկ երեխաները մանուկ ասակում պիտի շատ այցելեն գրախանութներ կամ մասնակցեն ընտրության այդ գրքերի. Այս ցուցահանդեսը մեր տալիս է հնարավորությունը հյուրընկալելու երեխաներին, տեսնելու, թե հատկապես առաջինը որ գիրքը ձեռք բերեցին ձեռքները, որ տարատեսակը հավանեցին, որ նկարազարդումը,